ճանապարհը երեկո եթերում Ասպարեզն է եւ ես Նանե Ավակյանը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն ավանդաբար համարվել է տղամարդկանց մենաշնորհը, սակայն կանայք վերջին տարիներին ավելի համարձակ են դառնում եւ նախաձեռնող այս ոլորտում։ Համաշխարհային այս միտումին միանում են նաեւ հայ կանայք եւ այսօր սիրով ներկայացնում եմ իմ հյուրին՝ Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գործադիր տնօրեն Ամալյա Եղոյանին։ Բարի երեկո, Ամալյա։ Բարի երեկո, Նանե։ Շնորհակալություն Գյումրիից մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն հյուրընկալելու համար։ Սիրով եւ խնդրում եմ ավելի մանրամասն պատմաս ձեր կենտրոնի մասին, երբ հիմնվել, ինչ նպատակներով եւ կոնկրետ ինչ գործառույթներ ունի։ 2005 թվականին, երբ որ Ամերիկա հայրից մեկը Պատրիկ Սարգսյան անունով գալիս է Գյումրի եւ տեսնում է Գյումրիում վիճակը, երիտասարդների ոչ զբաղված լինելը եւ որ չկային աշխատատեղեր, ինքը հետ է գնում Ամերիկա մեկ մտքով, որ պետք է Գյումրիում զարգացնել տեղեկատվական տեխնոլոգիաները, որովհետեւ կա բարենպաստ հումք, որը ուղեղն է, որը խելքն է, որ ունեն գյումրեցի երիտասարդները։ Այդ համոզմամբ հետ գնալով Ամերիկա, Պատրիկ Սարգսյանը դիմում է հայ օգնության ֆոնդին, ծրագրի առաջարկով եւ անմիջապես այդ ծրագրի շուրջ համախմբվում են ամերիկահայ բարերարները, այն սկզբունքով, որ Գյումրիում պետք է ոչ թե ձուկը տալ ուտելու համար, այլ պետք է սովորեցնել ինչպես ձուկ բռնել, որպեսզի զարգանա նաեւ տնտեսությունը, կանխվի արտագաղթը եւ փոխարենը, որ մեր երիտասարդ մասնագետները գնան Երևան կամ Հայաստանից դուրս աշխատելու, իրենք կարողանան խթանել բիզնեսին, ծրագրավորման ընկերություններին իրենց մասնաճյուղերը հիմնել Գյումրիում։ Այս առաքելության, այս նպատակի շուրջ արդեն 10 տարի գործում է Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը, հենց Գյումրիում միակ այն նեղ մասնագիտական կրթություն իրականացնող հաստատությունը, որ նաև ծառայում է ամբողջ Հայաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի կրթական պահանջը բավարարելուն։ Այսինքն, սա գիտակրթական ոլորտ է։ Խնդրում եմ, ստորաբաժանենք, հա, ձեր գործունեությունը, որտեղ որքանով տեղակեմ եւ կրթում եք, եւ հետո պատրաստում մասնագետներ եւ տալիս հնարավորություն աշխատանքի։ GIT-ին 2 տարի նեղ մասնագիտական ծրագրավորման գիտելիքներ է մատուցում արդեն բարձրագույն ավարտ երիտասարդներին, այսինքն GIT-ում կարող են սովորել այն երիտասարդները, ովքեր ավարտել են արդեն պոլիտեխնիկ կամ համալսարան, ունեն բակալավրի աստիճան։ Իհարկե նաև բացառություններ են լինում, երբ որ ունենք բացառիկ խելացի երիտասարդներ, ովքեր կարողանում են հաղթահարել ընտունելության քննությունները եւ ընդունվել կենտրոն։ Կենտրոնում 2 տարի նեղ մասնագիտական ուսուցում են իրականացնում վեբ տեխնոլոգիաներ եւ մոբայլ տեխնոլոգիաներ բաժիններում, սա կենտրոնի հիմնական կրթական ծրագիրն է։ Նաև կենտրոնը ամբողջ Հայաստանում եւ Արցախում է իրականացնում կրթական ծրագրեր, որի մասին ավելի մանրամասն կխոսենք։ Սակայն նպատակը կլիներ իրականացված, երբ որ հենց ռազմավարություն մշակվեց, այսինքն կենտրոնը պետք է ունենար նաև իր բիզնես միավորումը, այսպես ասած ինկուբացիոն ծրագիր պետք է իրականացվեր, որը նպաստելու էր ինքնաֆինանսավորման համակարգի ձևավորմանը։ Այսինքն բարերարները աջակցում են կենտրոնի կրթական ծրագրերին, բայց ինքնաֆինանսավորման համակարգ ստեղծելու համար շրջանավարտները իրենք պետք է ի վիճակի լինեն իրականացնել կոմերցիոն ծրագրեր, կոմերցիոն պրոյեկտներ վեբ տեխնոլոգիաների, մոբայլ տեխնոլոգիաների ոլորտում, որը հնարավորություն կընձեռեր երիտասարդներին վճարվել, ստանալ աշխատավարձ, իսկ այն շահույթի մասը պետք է փակեր կրթական ծախսերը արդեն եւ այսպես կամաց-կամաց դառնանք անկախ բարերարների աջակցությունից եւ կայանայինք Գյումրիում։ Եվ ինչպես հաջողվեց։ Եվ 2010 թվականին դա հաջողվեց, այսինքն 5 տարի հետո, հիմնումից 5 տարի հետո մենք հիմնեցինք մեր GTech Solutions ստորաբաժանումը, որը ունենալով արդեն շրջանավարտների մեծ խումբ, ունենալով շրջանավարտների մեծ խումբ, ունենալով շրջանավարտների դրական գնահատական այլ ընկերությունների կողմից, որտեղ որ մեր շրջանավարտները աշխատում էին, մեր հոկաբարձուների խորհուրդը որոշում կայացրեց ստեղծել այդ բիզնես միավորումը, հոկաբարձուների խորհրդի անդամները հիմնականում Ամերիկայից են, Ամերիկայի Միացյալ Նահանգներից են եւ արդեն իրենք սկսեցին աջակցել ոչ միայն բարերարներ գտնելու հարցում, այլեւ խրախուսել Ամերիկայում գործող հայ բիզնեսներին, իրենց պրոյեկտները, իրենց պատվերները ուղղորդել Գյումրի։ Եվ դա նույնպես ստացվեց։ Այսինքն փուլ առ փուլ հաղթահարելով դժվարություններ, տնելով նպատակներ եւ ունենալով հստակ ռազմավարություն, կենտրոնը շարժվում է առաջ եւ մինչեւ հիմա մենք ունենք հաջողության պատմություն։ Ունենք 300 շրջանավարտ
ավարտ։ 100% զբաղվածություն, բոլորը աշխատում են Հայաստանում։ Ունենք Chitech Solutions ընկերությունը, որը հիմնվեց հենց Գյումրիում, հենց գյումրեցիներով, եւ որտեղ այս պահին մեր ամերիկահայ գործարարների շնորհիվ ունենք պրոյեկտի խնդիր եւ հույս ունենք, որ ավելի է մեծանալու այդ թիվը։ Եվ հիմա Chitech-ին համարվում է Հայաստանում եւ Արցախում կրթական ծրագիր իրականացնող միակ հաստատությունը։ Այսինքն ձեր կենտրոնում գալիս են նաև կրթվելու ոչ միայն Գյումրիից, նաև Արցախից եւ Հայաստանի այլ տարածաշրջաններից։ Կենտրոն չեն գալիս Արցախից եւ կմանրամասնեմ այդ մասը։ Գյումրի գալիս են այո Երևանից, գալիս են Հայաստանի այլ շրջաններից, իհարկե, բայց ավելի շատ ավելի հաճախ Գյումրի GITC-ի մասնագետներն իրենք են գնում այլ շրջաններ եւ իրականացնում են դասավանդում։ Երբ որ մենք նոր հիմնվեցինք, մեր բոլոր դասախոսները Երևանից էին։ Անձնանվեր մարդիկ, ովքեր աշխատում էին ծրագրավորման տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, եւ իրենք գալիս էին Գյումրի, ամեն օր դասավանդում էին ու հետ էին գնում։ Սակայն 4 տարի հետո մեր արդեն շրջանավարտներից մենք USAID-ի աջակցությամբ, USAID-ի CAPS ծրագրի աջակցությամբ կարողացանք վերապատրաստել հենց լոկալ դասախոսներ Գյումրիում, մեր շրջանավարտներից, եւ հիմա գրեթե 90%-ը դասախոսների հենց տեղացի ներեն, գյումրեցիներ են եւ հակառակ պրոցեսն է տեղի ունենում։ Այսինքն իրենք գնում են Վանաձոր եւ գնում են այլ շրջաններ դասավանդելու։ Իդեպ այլ շրջաններում ծրագրավորման դասավանդումն իրականացվում է հայ կրթական հիմնարկության աջակցությամբ, եթե ինձ լսում են հիմա հայ կրթական հիմնարկության հիմնադիրները եւ հանձինս հոգաբարձությունների խորհրդի անդամ Ալեք Բաղդասարյանի, ուզում եմ շնորհակալություն ասել, որովհետեւ իրենց շնորհիվ GITC-ին մտավ Արցախ եւ առաջին անգամ 2010 թվականին Ստեփանակերտում մենք իրականացրեցինք ուսուցիչների վերապատրաստում ինֆորմատիկայի։ Իրանք դիտապետում էին միայն տեսական գիտելիքների, բայց հայ կրթական հիմնարկության աջակցության շնորհիվ արդեն կարողացան այդ տեսականը նաև օգտագործել գործնականում եւ դա փոխանցել իրենց աշակերտներին։ Ես իսկապես շատ հուզված եմ ձեր հաջողություններից եւ կցանկանայի առավել մանրամասներ նաեւ ստանալ։ Այ օրինակ, ինչ դուք ասացիք, որ պատվերներ եք ստանում նաեւ այստեղից, Միացյալ Նահանգներից, օրինակ ինչ աշխատանքի համար պատվերներ, եթե կարելի ավելի մանրամասն մի քիչ ավելի բարձ ներկայացնենք մեր հեռուստայի տողներին, ինչ կոնկրետ ինչ աշխատանքներ են դրանք։ Ցանկանալով բաժանումը հստակ տալ, այսինքն GITC կրթական հիմնադրամ, տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն, որ գործում է 2005 թվականից եւ արդեն իր կողմից հիմնադրված, հոգաբարձությունների խորհրդի կողմից հիմնադրված Chitech Solutions SP ընկերություն, որ գործում է 2010 թվականից, այդ շղթան աշխատում է անկախտելիորեն, այսինքն GITC-ին իրականացնում է կրթություն, մատակարարում է մասնագետ Chitech Solutions-ին, Chitech Solutions-ը գործում է այդ նշած ամերիկահայ մարդկանց բիզնեսների կողմից ուղարկված պատվերների շնորհիվ։ Այնինչ պատվերների մասին։ Պատվերները web տեխնոլոգիաների ոլորտից են, ավելի պարզ ասեմ, այսինքն սկսած web կայքեր գրելուց, դիզայն անելուց, e-commerce ծրագրեր անելուց, վերջացրած mobile application-ներով, այսինքն բոլոր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի համալիր լուծում ենք փորձում տալ բիզնեսներին, եւ սա հաջողվում է նաեւ մեր այն դժվարությունների շնորհիվ, որը մենք հաղթահարեցինք նորից իշնորիվ մեր պատվիրատուների համբերության, որովհետև սկզնական շրջանում մենք շատ պրոյեկտներ էինք ցախողում, այսպես ասած, սխալներ էր թույլ տալիս թիմը, եւ իրենք շատ համբերատար օգնում էին թիմին իրենց նաեւ հմտությունները ներդնելով, իրենց փորձը ներդնելով, եւ կարողացան թիմին աճեցնել, այնպես որ հիմա ավելի վստահ ենք պատվիրատուին ասում, որ Գյումրիում ունենք ընկերությունը, որը մրցունակ է աշխարհում եւ որը պատրաստ է իրականացնել մրցունակ ծրագրեր։ Այսինքն սա Սփյուռք Հայաստան, այս համագործակցության լավագույն գեղեցիկ օրինակներից մեկն է փաստորեն։ Այո, Սփյուռք Հայաստան ինքը հենց համագործակցություն է, չենք ասում պատվիրատու եւ կադարող, որովհետեւ երբ որ խրախուսում ենք ամերիկահայ բիզնեսներին իրենց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի լուծումները մեզ վստահել, մենք իրենց ասում ենք, որ չենք վստահեցնում 100% բարձր որակ, այլ ուզում ենք նաեւ ծեր աջակցությունը, թիմային աշխատանքը, համագործակցությունը, որի արդյունքում մենք կարողանանք նաև աճեցնել թիմը Գյումրիում, որովհետև ՏՏ-ն այն ոլորտն է, որը այնքան արագ է զարգանում ամբողջ աշխարհում ու հատկապես Ամերիկայում, որ ինչքան էլ մենք Գյումրիում ուզենք, չենք կարողանալու այդ ստանդարտների հետ համահունչ քայլել։ Այդ պատճառով մենք շատ շնորհակալ ենք նաև այն մեր պատվիրատուներին Ամերիկայի, ովքեր չնայած մեր թիմի սխալներին, չնայած դժվարություններին, իրենք այնպես արագ
հայտարարեցին, որ մենք ավելի ոգևորվենք, ոչ թե հուսահատվենք, այսինքն անդադ վստահելով մեծ աշխատանքներ, ուղումներ կատարելով իրենք կարողացան աճեցնել մի թիմ Գյումրիում, որը հիմա կարելի է համարել մրցունակ։ Եվ նաև լուծել աշխատատեղերի հարցը, իհարկե, որը կարծում եմ, ինչպես Հայաստանի յուրաքանչյուր քաղաքում նաև խնդիրը այս օրերին։ Այս պահին մենք ունենք մոտ 30 աշխատող, ունենք 60 ուսանող, 11 աշխատող ծրագրավորման ոլորտում GTEC Solutions ընկերությունում ունենք, 19 ունենք կրթական հիմնադրամում, GITC-ում, ունենք նաև ստարտափեր, որ մեր շրջանավարտներից ստարտափեր սկսնակ ընկերություններ են ձևավորվում, Գյումրիում, իշնորիվ Գյումրու տեխնոպարկի ծրագրի, որը արդեն լավ հնարավորություններ է ստեղծում Գյումրիի համար։ Այսինքն, շարունակելով Հայօգնության ֆոնդի, Ամերիկահայ բարերարների աշխատանքը, նաև Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ձեռնարկությունների ինկուբատոր, հիմնադրամը և համաշխարհային բանկը ստեղծեցին հենց տեխնոպարկը, Գյումրու տեխնոլոգիական կենտրոնը, որը մի հրաշք կառույց է իր ինֆրաստրուկտուրայով, իր հարմարություններով բիզնեսին դեպի Գյումրի ուղղորդելու համար։ Շատ լավ, ես ցանկանում եի հարցնել նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ընդհանրապես իրավիճակը ներկայում Գյումրիում և հյուսիսային տարածաշրջանում, սակայն վերադառնանք մի փոքր նաև կրկինձեր ընկերությանը և կցանկանայի հարցնել, դուք նշեցիք ամերիկահայ գործարաններից, կան նաև ոչ հայ գործարաններ, որոնցից արդեն պատվերներ եք ստանում տարբեր երկրներից կամ նույն Միացյալ Նահանգներից։ GTEC-ի հիմնական շուկան Նյու Յորքն է, ամենաշատ պատվիրատուները թվով ունենք Նյու Յորքից, և օրինակ Web Tools ընկերությունը, որ գործում է Նյու Յորքում, իրենց աշխատանքներում, այսինքն իրենց ընկերությունում ընդհանրապես հայեր չկան ներգրավված։ Իրենց հետ աշխատում ենք Staff Augmentation կոչվող համակարգով, երբ որ իրենք վարձել են ծրագրավորողին Գյումրիում, և ամբողջ մենեջմենտը իրենք են անում, ղեկավարում են ծրագրավորողներին on-line տարբերակով, իսկ ընդհանուր կազմակերպչական աշխատանքները արվում են հենց Գյումրիում։ Արդեն 4 տարի համագործակցում ենք ընկերության հետ և իրենք բավարարված են աշխատանքով, դրանով է պայմանավորված ամեն տարի աճում է իրենց աշխատակիցների թիվը Գյումրիում։ Եվ այո, հատկանշական է նշել, որ իրենք հայեր չեն, այլ մակուր ամերիկացիներ են և մակուր բիզնեսի մարդիկ են։ Սա թերևս ևս մեկ հաղթահարված փուլ է ենթադրում։ Ամալյա, շատ շնորհակալություն տեղեկությունների համար, մի փոքր գովազդային դադարից հետո վերադառնանք տաղավարչ։ Սիրելի հեռուստատեսողներ, մնացեք մեզ հետ։ Հերթայտողներ, շարունակում եմ հաղորդումը և հիշեցնեմ, որ այսօրին հյուրն է Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գործադիր տնօրեն Ամալյա Եղոյանը։ Եվ մինչ շարունակելը զրույցը, առաջարկում եմ դիտել կենտրոնի մասին պատմող տեսանյութ, որից հետո մենք առավել մանրամասն կանդրադառնանք Հայաստանում արդեն շատ մեծ հաջողություններ ունեցող այս կենտրոնի մասին զրույցին։ Կընտրեմ տեսանյութը։ Նոր շենքային հնարավորություններով ու հարմարություններով Գյումրի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնն արդեն իր գործունեությունը շարունակում է տեխնոպարկի նորակառույց շենքում, որտեղ ավելի ընդգրկուն հնարավորություններ են ստեղծված տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մրցունակ կադրեր պատրաստելու համար, գործող 12-ից ավելի լաբորատորիաներում ստացած գիտելիքները կիրառելու և կատարելագործելու հնարավորությունները բավական մեծ են։ Մեր ուսանողները կարող են օգտվել ինժեներական լաբորատորիաներից, տեխնոպարկի մեխանիկայի և էլեկտրոնիկայի, կարող են օգտվել մուլտիմեդիայի լաբորատորիաներից և հետագայում նաև տեխնոպարկում կբացվեն նորանոր համակարգչային լսարաններ, որոնք կունենան տարբեր օպերացիոն համակարգեր և մեր ուսանողները հնարավորություն կստանան նաև ցանկության դեպքում սովորել այլ ծրագրեր, ովքեր չեն կարող առավոտվանի ժամանակ տրամադրել ուսումնառության նպատակով և կարող են երեկոյան հաճախել մեր վեբ տեխնոլոգիաների դասերին։ Երեկոյան դասընթացներից այս տարի տվեցինք առաջին 5 շրջանավարտը, և քանի որ արդյունքը դրական է, որոշվել է շարունակել և հիմա հայտարարում ենք արդեն նոր ընդունելություն։ Սրանք տեխնոպարկի շենքում գործելու առավելություններն են։ Տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը, սակայն, շատ ուրիշ առաջարկներ ունի իր ուսանողներին, նախ կրթական ծրագրերի մասին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների գիտակրթական հիմնադրամն իրականացնում է երկամյա հետբուհական կրթական ծրագիր վեբ և մոբայլ տեխնոլոգիաների բաժիններում։ Ռոբերտ Վարդանյանը Երևանի պետական համալսարանն է ավարտել, դիվանագետ է, բայց հիմա հետաքրքրված է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտով, վստահ է, դասախոսները կարճ ժամանակում կտան անհրաժեշտ գիտելիք։ GITC ուսումնական կենտրոնի մասին շատ լսել էի, շատ էին պատմել և որոշեցի
ստեղծանալու երկրորդ մասնագիտությունը, ճիշտ է ժամանակը սուղ էր եւ որոշեցի 3 ամսով 2019-ին, անհատական 2019-ի սև ժամկետում շատ դժվար է փորձել անցնել այն ամենը, ինչ որ ասենք ծրագրավորները երկու տարում են սովորում, բայց փորձում եմ ոնց որ դստացում եմ։ Ասվածը հավաստում է նաև ամառային դասընթացի մասնակիցների թիվը, նրանց հետ աշխատում են ոլորտի հայտնի մասնագետներ, եւ ինչն է կարևոր, կենտրոնի շրջանավարտներն ամենապահանջված մասնագետներն են ու գործազուրկ մնալու հեռանկարն այստեղի շրջանավարտին չի սպառնում։ Համենայն դեպս արդեն երկրորդ կուրս փոխադրված ուսանողներ շատերն աշխատում են։ Երկրորդ տարում արդեն կանչել են, որ ստաժարություն անեմ ՉԱՅՏՍ-ում։ Փաստորեն հնարավորություն ունեմ հետագայում աշխատանք ունենալ այստեղ։ Ավելի շատ նախընտրել եմ համակարգչային ոլորտը, ծրագրավորում տարբեր ինչ-որ գործեր եմ ելել ու իմացա ՉԱՅՏՍ-ի կազմակերպության մասին ու դիմեցի փաստորեն նպատակը արտարացնում միջոցները եղավ էլի։ ՉԱՅՏՍ-ի եկել եմ, քանի որ տեղյակ եմ, որ այստեղ տալիս են լավ կրթություն ու ամենակարևորը այստեղ հետո լավ մասնագետ դառնալու դեպքում, որակյալ կրթություն ստանալու դեպքում հնարավոր է, որ ունենանք աշխատանք, հեռանկարային է, ոլորտը աջող է, կարծում եմ գերակշռող է այս ոլորտը, հա, ու կա լավ մասնագետի պահանջարկ, ես այդ փորձելու եմ հնարավորինս սովորել, որպեսզի կարողանամ վաղ միսօր աշխատանք գտնել։ Կենտրոնը համագործակցում է կոնկրետ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ընկերությունների հետ եւ ոչ թե արդեն ուսանողին ասում ենք փնտրեք եւ գտեք, մենք ուսանողներին ուղղորդում ենք, մեկ տարի սովորելուց հետո ուղղորդում ենք կոնկրետ արտադրական պրակտիկայի այն ընկերություններում, որտեղ մենք հետազոտություն ենք արել եւ վստահ ենք, որ իրոք այդ թափուր աշխատատեղերը կան։ Այս տարի կենտրոնը տվել է 20 շրջանավարտ, նրանցից աշխատանք գտել են բոլորը եւ ունեն ռեալ աշխատանքային պայմանագրեր։ 2 տարի ուսանելուց հետո ուսանողները ներկայացնում են դիպլոմային աշխատանքներ, որոնք գործող ու պահանջարկ ունեցող նախագծեր են։ Հիմնականում հաշվի ենք առնում շուկայական պահանջարկը, ակտուալ այս արդի, հա, պահանջարկ ունեցող թեմաների հիման վրա ընտրվում է պրոյեկտներ ու բնականաբար այդ թեմաները հետագայում կան թեմաներ, որոնք հետագայում զարգացվում է Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի շրջանավարտները հասնում են շոշափելի արդյունքների։ Այսօրվա ավարտական աշխատանքները 20, որոնք կարված են թիմային եղանակով, այսինքն մի թեմայի վրա աշխատած է 2-3 հոգուց ուսանողների խմբեր, չափից դուրս կիրառական բնույթ ունեն։ Լիովին աշխատող պրոյեկտներ են եւ մեկ քայլ անելուց հետո դրանք կարող են նաեւ դառնալ կոմերցիան եւ օգտագործվել կենտրոնի բիզնես կարիքների համար։ 20 շրջանավարտներն էլ ցուցաբերեցին լավ արդյունք եւ սա այս շրջանավարտները բացառիկ էին նրանով, որ մասնակցեցին նաեւ USAID-ի ֆինանսավորմամբ մեր կողմից իրականացրած Quick Start մեթոդաբանության ծրագրին։ Դիպլոմային աշխատանքներից դասախոսները գոհ են ու հավատացած, որ նախագծերը կյանքի կկոչվեն եւ ոչ միայն Հայաստանում։ Արտասահմանյան շատ ընկերություններ են հետաքրքրված տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի ուսանողների աշխատանքներով։ Հիմա կենտրոնում սկսվել է դիմորդների ընդունելությունը։ Նախորդ տարիներին էլ այս տարի էլ Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը դիմորդների պակաս չունի։ Եթերում Ասպարեզն է եւ սիրելի հեռուստատերը միասին դիտեցին Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի մասին պատմող շատ հետաքրքիր տեսանդը եւ ես շարունակում եմ զրույցս կենտրոնի գործադիր տնօրեն Ամալիա Եղոյանի հետ։ Ամալիա, իսկապես շատ հուզիչ է, շատ ոգևորիչ է, որ Գյումրիում հնարավոր է դառնում այսքան երիտասարդների ոգևորել եւ աշխատատեղեր ստեղծել եւ նպաստել նաեւ Գյումրիի եւ ոչ միայն Գյումրիի, այլ տարածաշրջանի տնտեսության զարգացմանը եւ ձեր կենտրոնը շատ մեծ ներդրում ունի այստեղ եւ միաժամանակ ապակենտրոնացնում է այսպես Երևանում տեղեկատվական տեխնոլոգիաների ընդունված այդ կենտրոնը եւ փաստորեն Գյումրին արդեն դառնում է, եթե ոչ առաջինը, դեռ երկրորդը, բայց կարծում եմ այսպես որ ընդհանրապես կդառնանք նաեւ առաջինը։ Ես կցանկանայի հարցնել, թե ինչու ես դու Միացյալ Նահանգներում եւ ինչ ծրագրեր կարող են այստեղ իրականանալ ձեր ի օգուտ ձեր կենտրոնի։
Ուրախալի է այն փաստը, որ ոչ միայն Երևանում, այլ նաև Երևանից դուրս գործող ընկերություններ հիմա ցանկանում են իրենց մասնաճյուղերը հիմնել հենց Գյումրիում։ Եվ այս պահին այն շենքը, որտեղ տեղակայված ենք մենք, Գյումրու տեխնոպարկի շենքում, արդեն իսկ ազատ սենյակներ չկան։ Կա պահանջարկ ու չկա առաջարկ։ Սակայն բացի այն, որ ֆիզիկապես ընկերությունները կան հաստատվեն Գյումրիում, նաև խրախուսվում է հենց տեղացիների կողմից իրենց բիզնեսների ստեղծումը, բիզնեսների ձևավորումը և սեփական արտադրանք տալը, որը նաև հիմա ընթացքի մեջ է, եւ այդ ծրագրեր ունենալու հնարավորության ստեղծման նպատակով ես հիմա գտնվում եմ նաև Միացյալ Նահանգներում, քանի որ 8 ամիս առաջ, երբ որ Նյու Յորքում էի, այսինքն արևելյան ապում Ամերիկայի, Նյու Յորք, Բոստոն եւ Ֆիլադելֆիա, շատ հաջողված հանդիպումներ ունեցա տեղի բիզնեսների հետ, ամերիկահայ գործարարների հետ, եւ անմիջապես հետ գալուց հետո մենք մոտ 4-5 հաջողված պրոյեկտներ, նախագծային պատվերներ ունեցանք Գյումրիում։ Ինչքան շատ պատվերներ ունենանք Գյումրիում, այնքան մենք նպաստելու ենք արդագաղթի կանխմանը, որովհետև երբ որ չիթեքում մեր աշխատակիցները չունենան որևէ պրոյեկտ, իրենք անմիջապես մտածում են Գյումրից կամ Հայաստանից մեկնելու մասին։ Իսկ մենք, այսպես ասած, պետք է այդ միշտ կայուն պահենք այդ վիճակը, եւ առանց մեր ամերիկահայ գործարարների, առանց դրսի պատվերների մենք դա չենք կարողանալու անենք։ Սա ընդհանրապես նպաստում է ոչ միայն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի, ես կասեի քաղաքի ընդհանուր զարգացմանը, որովհետեւ երիտասարդները մնում են քաղաքում, ժամանցի վայրերն են ավելանալու, քաղաքի ակտիվությունն է բարձրանում, եւ հիմա մենք այդ փոփոխությունը հենց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի առաջընթացի հետ պայմանավորված քաղաքում նկատում ենք։ Շատ լավ, դու հիմա արևմտյան ապում ես, եւ ինչ հանդիպումներ ես ունեցել, եւ ինչպիսի առաջարկներ կան արդյոք արդեն։ Շնորհիվ Ալեք Բաղդասարյանի, իդեպ Ալեք Բաղդասարյանն է կազմակերպում իմ այս այցը արևմտյան ապ և աջակցում է, ֆինանսավորում է Հայ Օգնության ֆոնդը։ Ես կարողացա ունենալ շատ արդյունավետ հանդիպումներ հենց Գլենդել քաղաքում, և դա դեռ շարունակվելու է, մինչևս 5 օր կան հանդիպումներ պլանավորած։ Ի ուրախություն բոլորիս պետք է նշեմ, որ գործարարները իրոք հետաքրքրված են, որ իրենց ծառայությունները, իրենց բիզնեսը ուղղորդեն Հայաստան և հատկապես Գյումրի։ Ուղղակի կա տեղեկատվության պակաս, այսինքն իրենք լավ տեղեկացված չեն, ինչ ծառայություններ են մատուցվում Հայաստանում, որը ես փորձում եմ իրենց տեղեկացնել, փորձում եմ պատմել և հաջողությունների, և դժվարությունների մասին, և խրախուսել, որպեսզի իրենք նույնպես վստահեն Գյումրիի շուկային։ Կարող եմ ասել, որ հանդիպումները հաջողված էին, կոնկրետ թվով չնշեմ, եղան, այսինքն պայմանավորվածություններ, երբ որ հետ գնամ Գյումրի, արդեն մենք իրենց կուղարկենք ծրագրի առաջարկը մեր, և փորձենք միասին համագործակցել։ Սակայն հույս ունեմ, որ ավելի մեծ է լինելու այդ թիվը, և երբ որ շփվում եմ, հասկանում եմ, հնդիկների հնդկական շուկայի հետ են հիմնականում աշխատում հայ գործարարները, իրենց այդ, ասենք, կայքերի պատվերներ կամ ծրագրավորման ոլորտի outsourcing-ը անում են Հնդկաստան։ Ճիշտ է, հիմա երբ որ լսում են Գյումրիում կա որոշ մասը փորձում է նաև Գյումրի ուղարկել, բայց հույս եմ հայտնում, որ այսուհետև մեծ տոկոսը կադարվի Հայաստանում, իրականացվի հենց Գյումրիում։ Շատ լավ, մեր էկրաններին պարբերաբար երևում է ձեր հեռախոսահամարը և ձեր կայքը, կարծում եմ այս ձեր այցից հետո առավել շատ կունենաք պատվերներ, և ես կցանկանայի ևս մեկ անգամ մանրամասնել, ինչ կարող եք դուք առաջարկել ամերիկահայ գործարարներին։ Կարող ենք առաջարկել, այսպես ասած, digital marketing-ի ամբողջական շղթան, այսինքն ծրագիրը, թվային մարքեթինգի, որը իր մեջ ներառում է տարբեր փաթեթներ։ Սկսած պարս վեբկայքերի ստեղծումից, վերջացրած մինչև իրենց mobile application, mobile հավելվածներ դարձնելով և search engine optimization անելով։ Հիմնական հաջողված պրոյեկտները դրսի շուկայի հետ հենց e-commerce պրոյեկտներն են եղել, երբ որ online առևտուր իրական անասնող կայքեր ենք մենք ստեղծել, նաև search engine optimization ոլորտում ենք համագործակցում բիզնեսների հետ։ Սակայն պետք է նշեմ նաև Հայաստանում մեր գործընկեր համարվող UNICEF Armenia կազմակերպությունը, երբ 2014 թվականին UNICEF Armenia-ի աջակցությամբ մենք գրեցինք էլեկտրոնային ուսուցման պլատֆորմ, e-learning platform, որը նախարարությունների պատվերն էր, և հիմա արդեն աշխատում ենք դրա շահագործման վրա։ Այսինքն այն բոլոր ծրագրերը web և mobile ոլորտներում, որտեղ մեր մասնագետները մրցունակ են, և որը
ուսումնասիրելով տեխնիկական առաջադրանքը, հա կոնկրետ պահանջը մենք հասկանում ենք, որ կարող ենք իրականացնել լավ որակով, մենք դա առաջարկում ենք։ Այսինքն դուք ունեք նաև փորձառություն եւ եթե ոմանք ցանկանան ծանոթանալ, նաև կարող են հաշվի առնել այդ փորձառությունը այլ գործընկերների, այլ ընկերությունների հետ եւ փաստորեն ձեր կենտրոնի հետագա զարգացումը նաև կրթական առումով կախված է նաև ձեր ունեցած պատվերներից եւս մեկ անգամ այդ փաստան գցենք, եթե չասենք, որ ինչպես նշեցինք, նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացումը Գյումրիում, նաև տնտեսության զարգացումը, նաև արտագաղթի կանխումը, նաև գործատեղերի ստեղծումը, սա ամբողջական փաթեթ է, որը նաև եւ դուք ձեր կենտրոնով որ մեծ ներդրում ունեք այս ամենում։ Ամենը մեր ժամանակը արդեն լրանում է, ես կցանկանայի ձեր վերջին խոսքը ուղղված նաև մեր ամերիկահայ հեռուստադիտողին։ Ուզում եմ նշել, որ Հայաստանը հիմա ունի աշխատատեղի կարիք, ունի երիտասարդությանը ոգևորելու, մոտիվացնելու կարիք եւ իրենց ամեն կերպ քաջալերելու, որ մնան աշխատեն հայրենիքում։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտային ոլորտն է, երբ լավ մասնագետ է իրոք որակյալ կադրը իզորու է այդ բիզնեսներին ուղղել Հայաստան եւ Գյումրի։ Եվ ես կոչ կանայի մեր ամերիկահայ գործարարներին, որ այսինքն գումարով աջակցելու զատ փորձել աշխատանք, աշխատատեղ ստեղծելու հնարավորությամբ աջակցել Գյումրիի եւ Հայաստանի երիտասարդներին, որովհետեւ մենք բոլորս ցանկանում ենք մնալ մեր հայրենիքում, աշխատել եւ զարգացնել մեր հայրենիքի տնտեսությունը եւ կանխել արտագաղթը։ Իսկ դա հնարավոր է միայն աշխատատեղերի եւ աշխատանքի շնորհիվ։ Շատ գեղեցիկ է, ես ցանկանում եմ ձեզ անհամար հաջողություններ, մենք կփորձենք ամեն ձևով աջակցել նաև եւ Horizon հեռուստան ընկերությունը եւ Asbarez օրաթերթը եւ ցանկանում հաջողություններ նաև ձեր հանդիպումներում։ Կարծում եմ մենք բարբերաբար նաև կհանդիպենք ձեր տեխնոլոգիաների միջոցով եւ օգնությամբ։ Շնորհակալություն Ամալիա եւ եւս մեկ անգամ շնորհակալություն ձեր գործունեության համար նաև Հայաստանում։ Շնորհակալություն Horizon հեռուստատեսությանը այս հնարավորության համար, որովհետեւ ձեր շնորհիվ հիմա մեր արդեն խոսքը հասանելի կլինի նաև մյուս գլենդելում եւ ընդհանրապես ամերիկայում ապրող ամերիկահայ գործարարներին, եւ ես վստահ եմ, հավատում եմ, որ սրանից հետո մենք ավելի շատ պատվերներ ենք ունենալու Գյումրիում եւ մեծացնելու ենք այդ աշխատատեղերի քանակը։ Սիրով, մենք միշտ պատրաստ ենք օգնել ձեզ ձեր հայանպաստ գործունեությանը։ Ձեզ ցանկանում եմ եւս մեկ անգամ հաջողություններ եւ հրաժեշտ եմ տալիս։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստատեսողներ, դե ինչ, այսօր իմ հյուրներ Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գործադիր տնօրեն երիտասարդ Ամալիա Եղոյանը եւ դուք ծանոթացաք այս կենտրոնի գործունեությանը եւ հուսով եմ, որ մենք միասին կաջակցենք, որպեսզի այս կենտրոնը ավելի զարգանա ու բարգավաճի։ Ցանկանում եմ ձեզ հաճելի երեկո։